Քիչ առաջ ադրբեջանցի 3 զինծառայող է գերի ընկել Արցախում 2 մայոր, 1 շարքային։ Այսօր առավոտյան Արցախի Մարտունու շրջանի հյուսիսային գյուղերից մեկի հատվածում հայ դիրքապահները բռնել են շփման գծի մեր կողմնացած ադրբեջանական զինված ուժերի 3 զինծառայողի, 2 մայորի եւ 1 շարքայինի։ Աղբյուրի փոխանցմամբ մեր դիրքապահները զինաթափել են թշնամու զինծառայողներին, արգրավել նրանց ավտոմեքենան, որը ժամանակ անց սակայն միջամտել են ռուս խաղաղապահները եւ 3-ին էլ տարել։ Ամենայն հավանականությամբ 3-ն էլ ազատ են արձակվել։ Հավաստիացումներին, թե վերջիններս մոլորվել են ու պատահմամբ հատել շփման գիծը, չեն հավատում ոչ մեր դիրքապահները, ոչ էլ տեղի բնակչությունը։ Համանման իրավիճակում Ադրբեջանը ոչ մի պարագայում ազատ չէր արձակի մեր զինծառայողներին կամ կփոխանակեր հերթական ականապատ տարածքների քարտեզների կամ անհրաժեշտ այլ ինֆորմացիայի հետ, կամ կդատեր որպես դիվերսանտների, լրտեսների եւ ահաբեկիչների, ինչպես որ դա անում է 2020 թվականի դեկտեմբերին թաղավարդում գերեվարված մեր զինծառայողների հետ։ Այսօր էլ երկու հայ գերիներ Դավիթ Դավթյան ու Գևորգ Սուջյան նապորինաբար դատապարտվեցին 6 տարի ազատազրկման, մինչդեռ հայկական կողմը փաստորեն հենց այնպես բաց թողեց թշնամու զինծառայողներին, եւ դա այն դեպքում, երբ Ադրբեջանում ունենք մոտ 200 ռազմագերի։ Կարևոր, Արցախում սկսված մարտերի պատճառով վիրավորվել են 2 ռուս խաղաղապահ։ Տելեգրամյան Էրնեստ Վարդանյան ալիքը գրում է, որ սեպտեմբերի 17-ի լույս 18-ի գիշերը Արցախում սահմանային մարտեր են սկսվել, մարտերի ընթացքում վիրավորում են ստացել 2 ռուս խաղաղապահ։ Նրանք տեղափոխվել են Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ, որտեղ առաջին բուժօգնությունն են ստացել։ Այնուհետև ռուսական զինված ուժերին պատկանող ուղաթիռով տեղափոխվել են Երևան, որտեղից էլ արտահերթ չարտերային չվերթով Մոսկվա։ Վիրավորների վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Այս միջադեպի առնչությամբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ուղերձ է նախապատրաստում։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Անկեղծ եմ ասում, ես չգիտե թե Բաստան ովա, ինչ երկիչա ու ավելին ասեմ, նույնիսկ չգիտեի, որ այսօր մարզահամերգային համալիրում նման համերգ է նախատեսված։ Հարցրեցի, ո՞նց է եղել, որ այդ համերգի տոմսերը առանց գովազդի վաճառվել են եւ այդքան մարդ է հավաքվել։ Ինձ ասացին, որ հիմնականում Instagram-ով է վաճառվել եւ մեծամասնությունը մինչեւ 25 տարեկան երիտասարդությունն է գնացել։ Դե սա էլ նոր սերնդի ռուկի վերխնա։ Իրոք ես ոչ ոքի չեմ մեղադրում, որ կարողանում են ուրախանալ։ Ես Երևանում, երբ երեկոյան զբոսնում եմ, բոլոր սրճարաններում երաժշտությունը, մարդիկ նստած են ռեստորաններում, լեփլեցուն են կլուբներում եւ գիշերային ակումբներում, լեփլեցուն են։ Մեր ժողովուրդ ուրախության մեծ պակաս ունի։ Մարդիկ տանը խնդիրներ ունեն աշխատանքի վայրում ծանրաբեռնվում են։ Հիմնականում չկա որևիցե հայ, որը 44 օրյա պատերազմում առնվազն 1 հարազատ կամ մտերիմ չի կորցրել։ Ի վերջո բոլորի սրտում էլ վիշտ կա, բոլորի ոգում կսկից կա։ Ու ես չեմ էլ կարծում, որ այս համերգի երիտասարդները նույնպես չեն ցավում մեր կորուստներով, մեր հերոս տղերքի կորուստներով, պարզապես հեշտ է նստել ու քննադատել։ Ժողովուրդ ջան, մի օր բոլորս մահանալու ենք, բայց ոչ բոլորս ենք հերոսանալու։ Օրինակով կցանկանա, որ իր մահից հետո իր մտերիմները այլևս միայն վշտի մեջ մնան։ Կարծում եմ, որ ոչ ոք, դա էգոիզմ է, եթե դու մահացել ես, ուրեմն թող բոլորը մահանան։ Մահը անխուսափելի բան է, ի վերջո ապրողների համար կյանքը շարունակվում է եւ մարդիկ չեն կարող նստել եւ միայն ողբալ։ Չգիտեմ ճիշտ կհասկանաք թե ոչ, բայց յուրաքանչյուրի ոգուցավը իր ոգում է, եթե մարդի վիճակի է մի ժամ զվարճանալու հոգսերից կտրվելու, ապա ես միայն կողմեմ։ Առողջ եղեք, առանց վաղաժամ կորուստների առողջ ապրեք եւ մաքսիմալ եղեք երջանիկ։ Հետ գրություն։ Բայց սեպտեմբերի 21-ը իսկապես հրաշալի օր է, դա մեր ազգի անկախության օրն է, որին ոչ մի բաստա չի կարող փոխարինել։ Երանի երիտասարդները, որ այն ոգով գնացել էին Բաստայի համերգին, առնվազն հարգեն անկախության տոնը եւ ներկա գտնվեն հանրապետության հրապարակում։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. Ժողովուրդ ջան, ինչքան փորձում եմ բերանս փակել, լռել ու լուրել գնալ աշխարից, բայց լռությունից ով է օգտվել, պայքարի անցած ճամփաց, եւ երբ տեսնում եմ երկիրս այս վիճակս, բարկությունից ուզում եմ ժայթքել հրաբխի պես։ Բա ոնց շասեմ, անիծված լինես, թուրք քոչ, ղումարբաս սերժ, դուք ոչ միայն ամոթ չունեք, այլ խիղճ, խիղճ չունեք։ Ձեր խղճին տասնամյակների արյուն է ծանրացած, քոչ քո խղճից գայարանները շատ վաղուց են անցկայացած դեռևս այն պահից, երբ կյանքից հեռացրեցիր Արցախի առաջին նախագահ, ընդհանրապես 33 տարեկան Արթուր Մկրտչյանին, այնուհետև հոկտեմբերի 27, հետո բոլոր նրանք, ովքեր կարող են խոչընդոտեին քեզ, հեռացրեցիր քո ճամփից անաստված հրեշներ։ Բալավ, ինչպես կարողացաք դու եւ Սերժը ձեր Ղարաբաղյան կլանի մասնակցությամբ հազարավոր մեր ջահել ջիվաններին դեմ տալ մսաղացի բերանը, որ չփրկվեն, տարակ մատաղ արեցիք Արցախի հողի վրա, գիշատիչ գազաններ։ Դու Սերժը մարդ կոչվելու իրավունք չունեք, դուք հայ չեք, դուք ազգից թշնամի ստոր թուրքի տականքներն եք, ձեր թալանած փողերի մեծ մասը, ով չգիտի, որ Արցախի ծախված հողերից է գոյացել, ո՞նց եք լափում, դահիճներ, մեր զոհված տղաների արյան հոտը չեք առնում, չուտեք, չվայելեք այդ փողերը, սերնդե սերունդ անիծված լինեք, ձեր նշանակած դատական համակարգից կարողացաք պլստալ, ձեր մորթին փրկել, բայց երբ նոր կադրերով համալրվեն դատական եւ արդարադատության համակարգը, ընդհանրապես այդ ժամ լուրջ հետաքննություն պետք է գնա եւ 44 օրյա Արցախյան պատերազմի ձեր դավադրությունն է պետք է ջրի երես դուրս գան։
Դուք չեք կարող թաքնվել պատմության էջերից որպես հողծախող ազգիդավաճաններ, վերջապես զոհվածների ծնողներն էլ պետք է ճանաչեն, թե իրենց տղաներին ովքեր տարան մահվան բերան։ Քոչ, այս սրբապիղծ, ինչպես նկատեցիր Պուտինն էլ զգաց, ինչ հրեշ ես։ Ինչ տականք ես ու այս անգամ ծննդյանդ օրը չշնորհավորես, հասկացնել ուզած գնա գլխիդ ճարատես, ինձնով վեր-վեր չթռնես ու գոնե հիմա սսկվիր ու տեղդ վեր ընկիր։ Երբ իշխանության ղեկիներ այնքան էր լկտիացել ու հղպացել, որ քեզ Հայաստանի միակ տղամարդու տեղն էր դրել, բայց հիմա մոռացիր այդ կարգավիճակում չես, Նիկոլը, գոռոզությունդ կոտրեց, դարձրեց քաղաքական դիակ, արժանապատվություն ունեցիր, դու ժողովրդի կողմից մերժված ես հավերժ, հիմա ուզում ես փողով մոխիրներից, փյունիկի պես հառնես ու հույսդ խորհրդարան մտած, քո կամանդն է, քեզ խրախուսողները, թևեր տվողները, որ քո փողերով մտան խորհրդարան և առ այսօր քո փողերն են քամում, իշխանիկն ու Գեղամիկը Արծվիկն ու Աղման Վարդանյանն են կամ խորհրդարանում իրեն վերջին խուլիգանի պես պահող Շիշնետող Սերյանը, որ դուխն ելել իրեն ուտում էր, բայց ինչպես աչքովդ տեսար, հանդիպեցին ժողովրդի կողմից իշխանությանը նվիրված պողպատե մանդատին, շատ շուտով խորհրդարան մտած բոլոր ռևանշիստներն էլ կպապանձվեն։ Ճարերն ինչ, առայժմ քեզ հույսեր են տալիս, քոչ, որ խորհրդարանը ներսից են պայթեցնելու և այդ երազանքով տարված փողերդ են քամուն տալիս, այդքան բան։ Հիշիր, և քո և աջակիցների հետ վերջը շատ վատ է լինելու, քոչ, բոլորիդ տակն էլ փթերով կեղտ կա, այսօր Աղման Վարդանյանը կալանավորվեց, կարծեմ, դա արդեն ձեզ բոլորիդ համար ահազանգ պետք է լինի, որ սազնեք, ծալեք և տեղնեք, վեր ընկնեք։ Կամ էլ սուսուփուց երկիրը լքեք, հիշեք, մի օր ԱԱԾ-ն ձեր հետևից էլ է գալու, բա գիտեիք անվերջ թավիշ է լինելու, եկել է Ավգյան ախորները մաքրելու ժամանակը, բա ժողովուրդը երկար է սպասել, որ ձեզ ազգի տակ ընկնեիք, տեսնի փակի տակ։ Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Ճիշտ ասած, վաղուց չենք խոսել, ես զբաղված էի շատ, քաղաքից դուրս էի, կապս լավ չէր շատ տեղեր, չկարողացա անդրադառնա, անկեղծ որ ասեմ, միջև 3-5 օր նույնիսկ չեմ էլ նկատել ինչ ա կատարվում, կամ ես ինչ տեսիք փոթորիկներ են իմ շուրջը առաջացրել, արհեստական փոթորիկներ, որ բնական ա, ու ես սպասում էի դրան, եթե չլիներ, ես կկարծեի, որ մի բան ես սխալ եմ անում։ Արձանին պահով, երբ որ ես Գյումրիի Մայր Հայաստանի արձանն եմ ցույց տվել ու ասել եմ, որ սա ունի ուրեմն նեգատիվ էներգիա, որովհետև չի ներկայացնում, ասենք հայոց մայրը, Մայր Հայաստան կերպարը ներկայացված է էրոտիկ վիճակում, կիսամերկ, և նրա ետևի, արձանի ետևի կողմից նույնպես գայլի երախով չարքի է նմանվում, և ես ասել եմ, որ ունի դինվական ազդեցություն, այս իմ խոսքերը տարել են, ամեն տեղ արգրել են, ամեն արժող չարժող, իրանց ինչ-որ բան չներկայացնող մարդիկ իմ անձի վրա սկսել են ինքնահաստատվել, արհեստական փոթորիկներ ստեղծել և այլն։ Լավ եք անում, ես շատ շնորհակալ եմ բոլորիցդ, որ այս տեսանյութին այդպիսի մեծ արձագանք եք ապահովել, ես շատ շնորհակալ եմ, որ դուք այդպիսի մեծ պատիվ եք ինձ տվել, որ ես կարողացել եմ այդ ինֆորմացիան շատ ականջների հասցնեմ։